Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք տեսանկյունը, շտապեմ ներկայացնել իմ հյուրերին, աշխատանքի սոցիալական հարցերի և բերաբնակեցման նախարարության ընտանիքի և երեխաների հիմնահարցերի վարչության պետ Սամվել Դադայան, սոցիալական ապահովության պետական գործակալության Ստեփանակերտի տարածքային բաժնի պետ Նորայր Գաբրիելյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Մենք օրեր առաջ հաստատեցինք 18 թվականի բյուջեն, այն ինչպես և նախորդ տարիներին, սոցիալական ուղղվածություն ունի, մարդը այսպես թե այնպես քաղաքացին տարբեր կերպ առնչվում է պետության հետ, ծննդից մինչև մահ։ Հիմա խոսենք լավ բաներից, մարդ երբ որ ծնվում է, պետությունը նպաստներ, տարբեր ֆինանսական աջակցություն է տրամադրում, փորձենք հասկանալ այդ կարգը ինչպես է կատարվում, քաղաքացուց ինչ է պահանջվում։ Խնդրեմ, պարոն Դադայան։ Շնորհակալություն հարգելի համար։ Ուրեմն, ինչպես գիտեք, Հանրապետությունում իրականացվում է ծննդության և բազմանության խթանման ծրագրեր, որոնց համաձի մի շարք միջոցառումներ, մասնավորապես դες թողած այդ երեխայի ծննդյան կապակցության տրվող միանալակ նպաստը, որը տարբերակում է ըստ ընտանիքում ծնված երեխաների թվականակից, առաջին երեխայի համար 100 000 դրամ, երկրորդ երեխայի համար 200 000 դրամ, երրորդ երեխայի ծնվելու դեպքում 500 000 դրամ և ընտանիքում ծնված յուրաքանչյուր 4-րդ և 6-րդ երեխայի համար 700 000 դրամ։ Սահմանված է նաև ժամկետներ, որի ընթացքում քաղաքացին կարող օգտվի այդ նշված միանվագ նպաստից, այսինքն նպաստը տրամադրվում է, եթե դիմել են երեխայի ծննդյան պահից 12 ամսվա ընթացքում։ Այսինքն բավականին ժամանակ է, հա, որպեսզի օգտվի նշված միանվագ նպաստից։ Իսկ ինչ փաստաթղթեր են քաղաքում դրա համար։ Ուրեմն երեխայի ծննդյան վկայականն են, պատճենն են դրանց, հաշվառում ազնագրերը ծնողների հաշվառումները։ Այսինքն շատ չի ցանկը։ Չէ, շատ չի ցանկը, շատ չի, պրոստը նա իրավունք ունի այն ընտանիքները, ովքեր ծնողներից մեկը ունի Ղարաբաղում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում մշտական հաշվառում, այսինքն Արցախի Հանրապետությունում մշտական հաշվառում և օգտվում է այդ նշված նպաստից։ Բացի դրանից, սահմանված են նաև ընտանիքներում յորոտ և հաջորդ երեխայի ծնողների դեպքում նպատակային ժամկետային ավանդների բացում, յորոտ երեխայի համար 500 000 դրամ, 4-րդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի դեպքում 700 000 դրամ։ Նույնպես էլի սահմանված է ժամկետ 6 ամսվա ընթացքում, իրանք ու ձեր պահից 6 ամսվա ընթացքում պետք է քաղաքացին դիմի, որպեսզի օգտվի այդ ավանդից։ Բացի դրանից, Հանրապետությունում գործում է նաև պետական նպաստների համակարգը, որ տրամադրում է առանձին խմբերի միջև 18 տարեկան երեխաներին, մութ կատեգորիայական թվարկել և մինչև 2 տարեկան երեխա խնամող անձանց, նրանց նպաստ չափկամա 15 000 դրամ։ Նույնպես այդ ծրագրի համար սահմանված է ժամկետ նպաստ իրավունք ձեռք բերելու պահից 6 ամսվա ընթացքում դիմելու դեպքում նպաստը նշանակում է իրավունք ձեռք բերելու պահից հաջորդ ամսվա 1-ից, իսկ եթե 6 ամիս անցնում է, արդեն դիմելու հաջորդ ամսվա 1-ից։ Շատ լավ, խոսենք կենսաթոշակային տարիքի հասած մարդկանց, հա, մարդը հասավ կենսաթոշակային տարիքի, օրենքի սահմանված կարգով նրան աշխատանքից ազատում են, նա անցնում է թոշակի, այ ինչպես է կատարվում այդ գործընթացը, ինչ է, նրանից ինչ է պահանջվում։ Ուրեմն նախ կենսաթոշակային տարիքը, ասեմ, քաղաքացին 63 տարեկանն է, բայց կա օրենքում նախատեսված դեպքեր, որ մի տարի շուտ թույլ է տալիս օրենքը օգտվել այդ իրավունքից։ Ուրեմն 63 տարին քաղաքացին լրանալու դեպքում կարող է ներկայանում տարածքային բաժին ու ներկայացնում համապատասխան փաստաթղթեր, ազնագիր, սոցիալական ապահովության քարտ կամ հանրային ծառայությունների համարանիշ, աշխատանքային գրքույկ, եթե աշխատանքային գրքույկում կան աշխատանքային գործունեության վերաբերյալ տվյալներ սկսած 1995 թվականից, նաև ներկայացնում է աշխատավարձ ստանալու մասին տեղեկություններ կամ սոցվճար ստանալու մասին տեղեկություններ։ Ու ներկայացնում է բոլոր ամբողջ փաստաթղթերը, կենսաթոշակային մարմինի բաժինը 10 օրվա ընթացքում արդեն որոշում է կայացնում նշանակել կենսաթոշակը կամ մերժելու կենսաթոշակը։ Ու ասեմ ժամկետների մասով, ուրեմն քաղաքացին եթե լրանում է 63 տարին, իր օրենքով տրված է 3 ամսյա ժամկետ, որի ընթացքում քաղաքացին կարող է ներկայացնել այդ փաստաթղթերը և կնշանակվի իր ծննդյան պահից 63 տարին լրանալուց, իսկ 3 ամսից հետո դիմելու դեպքում ցավոք կնշանակվի դիմելու պահից։
Այսինքն հաշվում ենք այն օրվանից, երբ որ դիմում է, եթե ուշացնում է։ Եթե 3 ամսյա ժամկետը չի պահպանվում, բայց քաղաքացուն տեղեկացնելու, հուշելու ինչ որ մեխանիզմներ կան, թե հիմնականում քաղաքացիներն իրենք են մեծ ոգևորությամբ գալիս եւ հաստատ թղթերը հանձնում։ Չէ, հիմնականում իրենք են գալիս, բայց եթե լինում է որևէ անճշտություն կամ իրաց կողմից որևէ բան օրենք չմացություն, մենք դա սապարզաբանում ենք, թե գրավոր, թե բանավոր հաճույք փաստաթուղթի ներկայացնելու վերաբերյալ, ինչ փաստաթուղթ պետք է ներկայացնի, որպեսզի կեսաթոշակը լրիվությամբ իր հաշվարվի աշխատանքային ստաժում։ Դե բնականաբար այնտեղ նաև խմբեր կան, որոնք խոցելի են, հա, ասենք Ադրբեջանից գահացներ եւ այլն։ Հա, պաշխան որոշման համաձայն ունենք ստեղծված հանձնաժողով, որի նպատակն է սահմանել 1918 թվականից 92 թվականներին Ադրբեջանի Հանրապետությունից բռնագաղթված անձանց աշխատանքային ստաժը մինչև 1992 թվականն աշխատած ժամանակահատվածի վերաբերյալ։ Ու հանձնաժողովը նայում է, վերլուծում է, քննարկում է, ու համապատասխան ստաժը հաստատում են, որ ելի քաղաքացի ներկայացնում է տարածքային բաժին, վերահաշվարկում է կենսաթոշակը։ Ուզում եմ խոսենք նաև այն մասին, որ ժամանակակից աշխարհում ամեն ինչ թվայնացվում է, հա, կարծես կյանքը հեշտացնելու, գործավարություն եւ ամեն ինչը հեշտացնելու համար է արվում, այսինքն ընդհանուր ինչ որ բազաներ, մարդու սոցիալական վիճակի մասին տեղեկություններ, սոցիալական քարտ եւ այլն, ինչ անուն ուզում ենք դնենք։ Դուք ինչ եք անում այդ ուղությամբ, ինչ աշխատանքներ եք անում ձեր աշխատանքը հեշտացնելու եւ ինչու ոչ նաեւ քաղաքացիների հոգսերը թեթեվացնելու առումով, խնդրեմ անդադայն։ Ներկայումս աշխատանքներին իրականացնում այդ պետական նպաստների համակարգը, սահեցնելության ծրագրերը էլեկտրոնացման համար եւ մշակման փուլում է գտնում։ 2018 թվականին կավարտենք եւ արդեն այդ բազաները կլինի արդեն։ Այսինքն, եթե մարդ ծնվեց ծննդատանը, դուք արդեն գիտեք, հա, համապատասխան արդեն կապերը պետք է լինի ծննդի գրանցման այդ մարմիններից, արդեն որ մենք էլ տեղափոխենք մեր մոտ։ Ըստ էության թղթային տարբերակով ունենք, փաստորեն տարբերակով աշխատանքներ իրականացում եւ թվայնացնելու արդեն աշխատում եք այդ աշխատանքը, որպեսզի իրականացնեք։ Բացի դրանից էլ մեր այսօր տարածքային սոցիալական ծառայությունները 2018 թվականից արդեն ասում են աշխատանք եւ սոցիալական հարցերի վերաբնակեցման նախարարության համակարգը միավորվելու եք, արդեն տեղին ներգրմած ծառայությունների մասին արդեն խոսք կգնալու, բայց արդեն ավելի հեշտանալի արդեն կապը։ Պան Գաբրիել, նաեւ գիտեմ, որ հիմա եկամտային հարկը, երբ որ էլեկտրոնային է հանձնվում, դա արդեն ձեր գործը հեշտացնում է, հա, դուք որքանով ունեք հասանելիություն այդ տվյալներին։ Ուրեմն ասեմ, սկսած 2000 սենց էլի կառավարության համապատասխան որոշման համաձայն արդեն 2014 թվականից, եթե քաղաքացին աշխատել կամ աշխատում է, սենց մենք արդեն քաղաքացուց չի պահանջում էլի իր աշխատավարձի վերաբերյալ կամ եկամտային հարկի վերաբերյալ տեղեկություններ դա արդեն ունեք, բայց ցավոք սրտաշոր թվականից է այդ տվյալը։ Հա, ցավոք սրտաշոր թվականից է։ Արդեն մեզ ունենք հարկային մարմնի կողմից տրամադրված եկամտային այդ տեղեկատվության բազա, որի համաձայն մենք արդեն քաղաքացիներից չենք պահանջում, մենք ենք տարածքային բաժներում հենց այդ համապատասխան տեղեկությունները, այդ թվում նաև եկամտային հարկ վերաբերյալ տեղեկությունները անում եւ գցում կեսաթոշակի գործին։ Մենք նաև Հայաստանի հետ ընդհանուր այդ համակարգի մեջ ենք, հա, Հայաստանի հետ ինչպես ենք համագործակցում տեղեկություններ փոխանակելու ինչ-որ պայմանավորվածություններ ունենք։ Հա, ուրեմն կան համաձայնագրեր Հայաստանի Հանրապետության ծառայության հետ եւ մեր ծառայության սոցիալական ոչ պետական գործակալության իրենց մոտ ծառայության մեջ համաձայնագրեր, որի համաձայն քաղաքացիների աշխատանքային գործունեության վերաբերյալ, այսինքն ստաժի, թե Հայաստանում եթե քաղաքացին կատարել աշխատանք, նույնպես Ղարաբաղում կատարենք, հարցումների միջոցով կարող ենք ստանալ համապատասխան տեղեկությունը եւ բացի դրանից արդեն ունենք մեր տեղեկատվական բազա, որը նոր եք ներդրել եւ կարողանում եք նաեւ կեսաթոշակառորների պետական ռեգիստրում գրանցման վերաբերյալ տեղեկություններ, այսինքն որտեղ հաշվառված քաղաքացին, երբանից է թոշակ ստանում Հայաստան Հանրապետությունից, ոչ արդեն էդնի կամաց-կամաց մենք սկսում ենք
գործել այդ ուղղությամբ։ Այսինքն էլեկտրոնային կենսաթոշակային համակարգը ներդրված է արդեն։ Արդեն, հա։ Արդեն հունվարի 1-ից աշխատելու։ Նոր սկսել ենք։ Ուզում եմ հասկանալ նաև, տեսեք, քաղաքացին երբ որ անցնում է կենսաթոշակի, ինքը մեկ անգամ է հանձնում այդ փաստաթղթերը, թե որոշ ժամանակ հետո ինչ-որ թարմացման խնդիր է առաջանում։ Այսինքն կեսաթոշակը նշանակելուց հետո, ուրեմն կեսաթոշակը նշանակելուց հետո քաղաքացին եթե աշխատում է, իրավունք ունի նշանակելուց հետո 1 տարվա, հենց 1 տարի լրանալուց ներկայացնի աշխատանքի վայրից տեղեկանք, որում իրենը որ քաղաքացին տվյալ քաղաքացին միջև այսօր առ այսօր աշխատում է այսինչ կազմակերպությունում, դա վերահաշվարակա կեսաթոշակի կատարվում։ Այս ստաժի հետ կապված փոփոխություն, գումարի բնականաբար, իհարկե չեմ իմանում ինչ թվեր են, բայց մոտավորապես 1000-1200։ Իսկ պարոն Դադան, ընտանիքը ունեցավ առաջին երեխան, հիմա ծնվեց երկրորդը, էլի նույն ձևի, նույն փաթեթով է գալիս, թե միայն ծննդյան վկայականը բավարար է։ Չէ, արդեն ստեղծում են նոր անձնական գործ, արդեն երկրորդ երեխայի համար ներկայացնում արդեն երկու երեխայի ծննդյան վկայական եւ ծնողների անձնագրերի պատճենը սոցիալական համարիչն սոցիալական քարտերի պատճենը ընտանիք կազմի մասին տեղեկանք նոր գործ է ստեղծում յուրաքանչյուր ծնողների դեպքում։ Էլի ծնողների տվյալները համոդքագրում են եւ Քանի որ դրանք միանուակ վճարումներ է իրականացում, այդ երեխայի ծննդյան միանուակ նպաստը միանուակա գործը ստեղծում է, վճարումը կատարում է եւ մնում է արդեն հոտ։ Իսկ արդեն որ բազան համակարգը արդեն աշխատելիս, նա արդեն է խեշտանելու։ Տվյալ ընտանիքի արդեն տվյալներնելու է, երկու այդ նոր ծնված երեխայի տվյալները մտցնենք արդեն ավտոմատացնելու։ Իսկ էլ ինչ եք ակնկալում այդ համակարգի ներդրումից, էլի։ Ուզում եմ տեսնել քաղաքացու հոգսը ինչքանով է թեթևանալու ձեր աշխատանքին։ Ես հատի կոնկրետ նսեցի, էլի տեղեկանքների մոմենտն է։ Եթե այսօր հավաքում եք նոր գործ եք ստեղծում, արդեն որ արդեն համակարգ ստեղծված լինի, թողնածված լինի, արդեն հեշտ է լինում երբ մուտքագրումը իրականացում երկրորդ երեխայի։ Կարելի ասել, որ նախարարությունը այս գործողություններով գնում է թղթից հրաժարվելուն, թղթային տարբերակից։ Միանգամից կարելի չենք ասել, որ թղթային տարբերակից հրաժարվելու է, բայց համապատասխան հեշտանալու է գործը։ Եվ նա կապված արդեն ստեղ հարցերը առաջանում նաև այդ ծնողների հաշվառման վայրեր։ Միգուցե այդ ընտանիքը դուրս է եկել արդեն Արցախի Հանրապետություն հաշվառում, իսկ կամ տեղափոխվել է մին ուրիշ բնակավայր։ Իսկ դա դուք եք ստուգում, ինչպես է կատարվում։ Չէ, արդեն տեղում է, նշանակումները իրականացում են տարածքային մարմիններում։ Ամեն շրջանում իրենք սոցիալական ծառայության տարածքային գործակալություն ենք եւ այնտեղ տաման իրականում։ Որոնք պետք է միավորվեն։ Հա, արդեն հունվարի 1-ից միավորվել են անխարությունը։ Կենսաթոշակային տարիքը մենք նոր նշեցինք, որ կարող է 1 տարի շուտ անցնել, իսկ մեկ եթե ուշացնում է քաղաքացին ելի աշխատանքի հետ կապված, միաժամանակյա այդ բանն եմ ուզում ճշտել, եւ աշխատում է, եւ կենսաթոշակ է ստանում, հա, դրանք խոչընդոտներ չեն բնականաբար։ Ուրեմն ասեմ, կենսաթոշակային տարիքը Արցախում 63 տարեկանն է, բայց օրենսդրությունը թույլ է տալիս քաղաքացուն նաև 1 տարի շուտ 65 տարեկան ու 62 տարեկանում անցնի կեսաթոշակի, սակայն մի քանի պայմաններ, հա, կանաչի պայմաններ, բայց մի քանի պայմանների առկայության դեպքում, այնեն ուրեմն եթե քաղաքացին ունի 35 տարվա աշխատանքային ստաժ եւ չի աշխատում, կար արդեն դիմի կեսաթոշակային բաժին ու կեսաթոշակը իրան նշանակվի մի տարի շուտ, բայց չպետք է աշխատի միջի 63 տարեկան 63 լրանալուց արդեն կարա համաշխատի, համ կենսաթոշակը ստանա։ Նշանակություն չունի ինչ մասնագիտության տեր է մարդը։ Դասախոս է, թե Չէ, չէ, նշանակություն չունի։ Պանդադան, մենք տարբեր խմբեր ունենք, որոնց անընդհատ պետությունը ֆինանսական աջակցություն է ցուցաբերում, երեխաների մասով ինչ խմբեր են դրանք եւ ինչ աջակցություն ենք տրամադրում, հաշմանդամ երեխաներ, խնամքի, չգիտեմ ինչ են կա։ Ուրեմն, ինչպես նշեցի, պետական նպաստներ համակարգում ընդգրկված են առանձին խմբերի միջև 18 տարեկան երեխաներ, ու նրա մեջ հաշմանդամ երեխաներ, միակողմանի ծնողազուրկ երեխաներ, առասպնական խնամքի իմացած երեխաներ, միայնակ մոր երեխաներ, ալիմենտ ստացող երեխաներ, 4-ը ավելի անչափած երեխա ունեցող ընտանիքների երեխաներ։ Նպաստ տրամադրում են նաև, եթե խոսքը քանի որ գնա 4-ը ավելի անչափած երեխա ունեցող ընտանիքների մասին, եթե ավակ երեխան լարանում է ընտանիքի 4-ից նպաստ ցանոկմենա 3 երեխայի հաշվով։ Ինչպես նաև մինչ 2 տարեկան երեխա խնամող անձ արդեն դա վերաբերում է բոլորին։ Աշխատող չաշխատող կապ չունի։ 2008 թվականից արդեն հանրապետությունը բոլորին տրամադրում են խնամքի համար նպաստ։ Ամենամսյա։ Ամենամսյա 15000 դրամի չափով։ Կուզենայի նաև երկու բառով խոսենք, բազմազավակ ընտանիքների
բազմազավակ երեխաներ ունեցող, հա, բազմազավակ ընտանիքների աջակցության ծրագրից 1-2 բառով ինչ որ փոփոխություններ ակնկալում եք, ներկայումս արդեն ուրեմն 400 անչափած երեխա ունեցող նպաստի չափը կազմում է յուրաքանչյուր երեխայով ամսական 9000 դրամ։ Այսինքն 36000 դրամ։ 36000, հա, եթե նորածին երեխա, ինչպես 15000-ը միշտ խնամքի համար նպաստեցնա համ։ Այսինքն կար 4 երեխա ունեցող նորածին հետ 54000 դրամ գումարացնան։ Պարոն Այք, ուզում եմ վերջին հարցը սողել, հա, մեզ հատկացված ժամանակն սպառվում է ցավոք սրտի։ Ի վերջո ազնիվ է ասել, քաղաքացին շատ փաստաթղթեր է բերում այս գործընթացներում, որպեսզի ստանա համապատասխան նպաստ, թոշակ եւ այլն, թե այդ ամեն ինչը արված է մաքսիմալ քիչ խիստ անհրաժեշտ փաստաթղթեր։ Այդ արված է մաքսիմալ քիչ, ինչպես նշեցի, անհրաժեշտ փաստաթղթերը։ Կամաց-կամաց արդեն եթե ծրագրերը սկսեն աշխատեն այդ էլեկտրոհանացման, արդեն ճանաչում ոչ մասը։ Իսկ այդ ծրագրերը նաև հետաքրքիր է ուղղակի Հայաստանում էլ են այդ ուղությամբ աշխատում։ Մենք իրենցից ենք առաջ, իրենք մեզ են ասում։ Հայաստանում ուրիշ ծրագրեր է, Եվրոպայում եթե պետական նպաստներ համակարգն այնտեղ ակադեմիաների ակադեմիան նպաստի համակարգա գործում, իրենց արդեն ունեն անպաստան ծրագրերը, մշակատարբերություն կա Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետությունում։ Կենսաթուշակային մասով ոչ, կենսաթուշական նույն համակարգն է։ Նույն համակարգն է։ Շատ լավ, շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, իսկ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ իմ հյուրերն էին աշխատանքի սոցիալական հարցերի եւ վերաբնակեցման նախարարության ընտանիքի եւ երեխաների հիմնահարցերի վարչության պետ Սամվել Դադայան, սոցիալական ապահովության պետական գործակալության Ստեփանակերտի տարածքային բաժնի պետ Նորայր Գաբրիելյան։ Այսօրվա համար այսքանը։ Մնացեք Արցախի հանրայինի հետ, տեսություն։